Բարի երեկո, եթերում առաջին լրատվականն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել. Հայ վրացական բարձր մակարդակով կանոնավոր քաղաքական երկխոսությունը ավանդական ու պատմականորեն արդարացված բարեկամական հարաբերությունների զարգացման խթան։ Նախագահ Սարգսյանն ընդունել է Վրաստանի արտգործնախարարին։ Հայ-հնդկական համագործակցություն ՏՏ ոլորտում Երևանում բացված հայ-հնդկական տեղեկատվական ու հեռահաղորդակցության տեխնոլոգիաների գերազանցության նոր կենտրոնում է գտնվում տարածաշրջանում առաջին գերհամակարգիչը, որն արագ ու անսխալ կարող է վերլուծել եղանակային ու սեյսմիկ կանխատեսումների տվյալներ, իրականացնել հետազոտական նախագծեր։ 34,000 քառակուսի մետր տարածք և 320 միլիոն դոլար ներդրում այսօր բացվել է կառավարական ու գործառնական բարձրակարգ սրահներով, մաքսային նոր գոտիով, ուղեբեռի ստացման նոր համակարգով ու պայթուցիկների ավտոմատ հայտնաբերման հնարավորությամբ Զվարթնոտ օդակայանի նոր սրահը։ Ձմեռային եղանակ աշնան վերջում, հանրապետությունում ջերմաստիճանը նվազել է, մարզերում ձյուն է, ճանապարհները սակայն երթևեկելի են։ Տարերք շարունակում է լարվածության մեջ պահել Եվրոպայի հարավի բնակիչներին, Իսպանիան, Իտալիան ու Ֆրանսիան հորդարատանձրևների և ուժեղ քամուտ իրաններում են։ Հունաստանի խոշոր քաղաքական կուսակցությունների ղեկավարները համաձայնել են անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Պապանդրեոն պատրաստ է հրաժարական տալ, այժմ քննարկվում է նոր վարչապետի հարցը։ Եվ ինչ են ուզում տղամարդիկ, իրենց ու նաև կանանց կարծիքով, այսօր տղամարդկանց միջազգային օրն է։ Հայ վրացական ավանդական ու պատմականորեն արդարացված բարեկամական հարաբերությունները երկու ժողովուրդների միջև զարգանում են համագործակցության ոգով, այսօր ընդունելով Վրաստանի արտգործնախարար Գրիգոլ Վաշաձեին, ասել է նախագահ Սերժ Սարգսյանը։ Ընդգծելով, որ երկողմ կապերին հատուկ դինամիկա է հաղորդում բարձր մակարդակով կանոնավոր քաղաքական երկխոսությունը, հանրապետության ղեկավարի խոսքով դա հնարավորություն է տալիս օպերատիվորեն լուծել հայ վրացական հարաբերություններին վերաբերող ցանկացած հարց։ Սերժ Սարգսյանը կարևորել է առաջիկայում տեղի ունենալիք միջկառավարական տնտեսական հանձնաժողովի նիստը, վստահություն հայտնելով, որ ինչպես նախկինում, այս դեպքում ևս այն զգալիորեն կխթանի Հայաստանի ու Վրաստանի միջև տարբեր ոլորտներում համագործակցությունը։ Նախագահ Սարգսյանն ու Վրաստանի արտգործնախարարը Հայաստանի նախագահի Վրաստան կատարելիք պաշտոնական այցից առաջ քննարկել են նաև այցի հետ կապված հարցեր։ Նախարար Վաշաձեն նշել է, որ երկու երկրների արտաքին գործերի նախարարություններն աշխատում են այցը պատշաճ նախապատրաստելու ուղղությամբ և ընդգծել է, որ ամեն ինչ կնախապատրաստվի երկու պետությունների միջև եղած հարաբերություններին հարիր մակարդակով։ Իդեպ Վրաստանի արտգործնախարարը հատուկ հերքել է վրացական որոշ լրատվամիջոցներում տարածված տեղեկությունները, թե Հայաստանի նախագահի այցը հարևան երկիր պետք է կայանար ավելի վաղ և որ իբր այն չեղյալ է հայտարարվել կամ հետաձգվել է։ Գրիգոլ Վաշաձեն Երևանում հայտարարել է, որ պայմանավորվածության համաձայն նա պետք է գար Հայաստան մեր երկրի ղեկավարի այցի մանրամասները ճշտելու և այն նախապատրաստելու համար։ Նախագահ Սարգսյանի Վրաստան կատարելիք այցի հետաձգման մասին լուրերը հերքել են նաև Թբիլիսիում մեր երկրի դեսպան Հովհանես Մանուկյանը։ Դեսպանը տեղեկ ացրել է, որ կողմերի միջև եղել է սկզբունքային պայմանավորվածություն, որ այցը կայանալու է մինչև տարեվերջ և այդ պայմանավորվածությունը մնում է ուժի մեջ։ Միջկառավարական հանձնաժողովի նոյեմբերի 18-ից 19-ին նախատեսված նիստին առնչվող հարցերը Վրաստանի արտգործնախարարը քննարկել է մեր երկրի արտաքին գերատեսչության ղեկավար Էդվարդ Նալբանդյանի հետ։ Նախարարները մտքեր են փոխանակել նաև մերձավոր արևելքում տեղի ունեցող զարգացումների շուրջ, խոսել են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործընթացի մասին, ընդգծել, որ հիմնախնդիրը պետք է լուծվի խաղաղ բանակցությունների ճանապարհով միջազգային իրավունքի սկզբունքների հիման վրա։ Էդվարդ Նալբանդյանի հրավերով վաղը Հայաստան կժամանի Իրանի արտգործնախարար Ալի Ակբար Սալեհին, դրան կընդունի նաև նախագահ Սերժ Սարգսյանը։ Երևանում Ալի Ակբար Սալեհին հանդիպումներ կունենա ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի, արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի և էներգետիկայի ու բնական պաշարների նախարար հայ-իրանական միջկառավարական հանձնաժողովի համանախագահ Արմեն Մովսիսյանի հետ։ Բրյուսելում մեկնարկել է Եվրոկրիզիս խորագրով Եվրոպայի ժողովրդական կուսակցության կոնֆերանսը, որին մասնակցելու են նաև Հայաստանի վարչապետը։ Տիգրան Սարգսյանն արդեն աշխատանքային այցով մեկնել է Բրյուսել։ Համաժողովից հետո կառավարության ղեկավարը կընտրի Եվրոպական խորհրդանանում ԵԺԿ խմբի փոխնախագահ Խայմե Մայոր Օրեխայի հետ, իսկ վաղը Եվրոպական խորհրդանանում Տիգրան Սարգսյանը կմասնակցի ԵԺԿ քաղաքական վեհաժողովին և հանդիպում կունենա Հայաստանի Եվրոպական բարեկամներ կազմակերպության ներկայացուցիչների հետ։ Բրյուսելում է նաև ազգային անվտանգության խորհրդի քարտուղար օրինաց երկիր կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանը։ Նա հանդիպումներ կունենա ԵԺԿ նախագահ Ուիլֆրեդ Մարտենսի, Եվրամիության ընդլայնման ու Եվրոպական հարևանության քաղաքականության հարցերով հանձնակատար Շտեֆան Ֆյուլեի և այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ։
Միջև մեկնելը վարչապետ Տիգրան Սարգսյանը Հնդկաստանի տեղեկատվական տեխնոլոգիաների պետնախարարի հետ միասին Երևանում մասնակցել է հայ-հնդկական տեղեկատվական եւ հեռահաղորդակցության տեխնոլոգիաների զարգացման կենտրոնի բացմանը։ Սա Հայաստանում նման երրորդ խոշոր կենտրոնն է, այստեղ ուսանողները, դասախոսներն ու ոլորտի մասնագետները հնարավորություն կունենան անվճար հարստացնել գիտելիքները, ստեղծել նոր արար գաղափարներ։ Կենտրոնի ստեղծման համար Հնդկաստանի կառավարությունը ներդրել է 1 800 000 դոլար։ Հայաստանի կառավարությունն ապահովել է 200 միլիոն դրամի ենթակառուցվածքներ, վերանորոգել ու կահավորել է տարածքը։ Կենտրոնում առկա է տարածաշրջանում առաջին գերհամակարգիչը, որն արագ ու անսխալ կարող է վերլուծել եղանակային ու սեյսմիկ կանխատեսումների տվյալները, իրականացնել հետազոտական նախագծեր։ Հնդկաստանի կառավարությունն ապահովել է նաև 100-ից ավելի մասնագետների վերապատրաստումը։ Առաջիկա 2 ամսում 2 փորձագետ կլինի կենտրոնում։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարը նշել է, որ համագործակցության համար Հնդկաստանը շատ հեռանկարային երկիր է, մասնավորապես քննարկվել են տեղագործության, թեթև արդյունաբերության, տեղեկատվական և բարձր տեխնոլոգիաների ոլորտներում համագործակցությունը։ Հնդկաստանի պետնախարարի խոսքով երկու երկրների միջև փայլուն հարաբերությունները կփորձեն տեղափոխել նաև տնտեսական ոլորտ։ Կենտրոնի բացումը նոր թափ է հաղորդելու հետազոտական աշխատանքներին, ուսումնական ծրագրերի իրականացմանը, ինչպես նաև իր բովանդակությունը իհարկե կրթական է։ India has done remarkably well. Ինֆորմացիոն և տեղեկատվական կապի ոլորտը Հնդկաստանում վերջերս բավականին լավ զարգացում է ունեցել։ Այն անուղակիորեն 12 միլիոն մարդու համար ապահովել է աշխատատեղ և հետազոտական ու աշխատանքային փորձը, որ կուտակել ենք Հնդկաստանում, կարծում եմ, որ շատ օգտակար կարող է լինել նաև Հայաստանի համար։ Չափազանց հեռանկարային է մեր հարաբերությունները Հնդկաստանի հետ համագործակցության, որովհետև Հնդկաստանը հանդիսանում է գլոբալ տնտեսության մեջ բավականին լուրջ տնտեսություն, ունի բավականին մեծ դերակատարում և այդ դերակատարումը տարեստարի ավելանում է։ Բացվել է Զվարթնոց օդանավակայանի մեկ նման նոր սրահը, այն բավական մեծ է հաշվառման սեղանների քանակը նախկինից կրկնակի ավելի։ Դա նշանակում է, որ ուղևորները կսպասարկվեն ավելի արագ և կբացառվի հերթերի գոյացումը։ Նորաբաց համալիրը տարեկան մինչև 3.5 միլիոն ուղևորահոս կսպասարկելու հնարավորություն ունի, մինչև այս այդ թիվը 1.5 միլիոնից մի փոքր էր ավելի։ Համալիրն ունի կառավարման և գործառնական VIP սրահներ, նոր ավտոկանգար 20000 քառակուսի մետր տարածքով, անվտանգության միջազգային պայմաններ, ռենտգենային ճառագայթներով ստուգման համակարգ, ավտոմատ լուսապատճենող սարքեր, կենտրոնական ջեռուցում, օդափոխության, օդորակման ժամանակակից ու բարձրակարգ համակարգեր։ Մեկ նման հին սրահի շենքը հետագայում կվերափոխվի հյուրանոցի։ Իսկ այսօր նոր սրահից առաջինը մեկնող ուղևորին անակնկալ էր սպասվում։ Երևան-Սանկտ Պետերբուրգ, առաջին թռիչքը Զվարթնոցի ուղևորային նոր համալիրի մեկնման նոր սրահից, առաջին ուղևորը Ֆենյա Եղիազարյանն է, լավ առիթով է մեկնում Պետերբուրգ, տիկին Ֆենյան ասում է, շատ պատահական է դարձել առաջինը, միշտ կհիշի, հավաստագիր է ստացել ու նվեր 100 դոլարին համարժեք դրամի գնումներ կատարել օդանավակայանի դյութի ֆրիում, նվերներ կգնի։ Կվերցնեմ ամեն ինչ դյութի ֆրի, որտև ես նշանդրեք եմ գնում, հարսանիք եմ գնում։ Ում նշանդրեք։ Ընկերուս տղայի։ Նոր համալիրի տարածքը 34000 քառակուսի մետր է, կառավարական ու գործառնական բարձրակարգ սրահներով, մաքսային նոր գոտիով, ուղեբեռի ստացման նոր համակարգով ու պայթուցիկների ավտոմատ հայտնաբերման հնարավորությամբ։ Սրահը տարեկան 3.5 միլիոն ուղևոր սպասարկելու հնարավորություն ունի, այժմ մեր օդանավակայանի ուղևորների թիվը տարեկան 1.5 միլիոն է։ Օդանավակայանի սարքավորումներն ու ենթակառուցվածքները ժամանակակից դարձնելու համար ընդհանուր առմամբ պահանջվել է 320 միլիոն դոլար ներդրում։ Համալիրը նախագծված է միջազգային ուղևորահոսքի պահանջներին ու չափանիշներին համապատասխան։ Զվարթնոցն այսօր օդային տրանսպորտի միջազգային ասոցիացիայի B կարգին է համապատասխանում։ Գույներն օդանավակայանում հայկական են, Հայաստանինը, ասում է Արգենտինահայ գործարար Էդուարդո Էրնեկյանը։ 10 տարում մեր ընկերությունը 12 օդանավակայան է կառուցել աշխարհում, ասաց գործարարի խոսքով, Հայաստանում առած գործից գոհունակությունն այլ զգացում է։ Գարձեմ, որ ատքին գալու որ ամենն նոր մենք շնազենք, ամենն լավերեն լավակույներն մեկնեն։ Մոնտեվիդեո, Վաճակիլ, Հայաստան երրորդ, Բուենոս Այրես եւ Զայսը։ Ալոնք լավակույն օդանավակայանները, նրանք որ ամենն շատ կգծիկեն։ Մանավանդ ասի կհարգավ։ Որ նորակառույցն ավելի հարմարավետ է, հաստատում են և աշխատակիցները, և մեկնողները։ Հնիցել եմ թռը, ու ես սորել ստից առաջ անգամ։
եւ տարբերությունը ինչպիսին է։ Նստե ույուտա։ Այդտեղ ավելի մեծ է կոմֆորտ, ավելի հարմար է, այնտեղ մի քիչ ուրիշ ձև է։ Ժամանողները Զվարթնոցի հարմարավետությունն ի դեպ զգացին դեռևս սեպտեմբերին, երբ մեր երկրի անկախության 20-ամյակին ընթառաջ հաճելի անակնկալը եղավ, բացվեց նորակառույց Զվարթնոց համալիրն ու գործարար Էռնեկյանը նախագահ Սարգսյանին հանձնեց օդանավակայանի խորհրդանշական բանալին։ Սա նորակառույցի մասին, ինչ ճակատագիր կունենա Զվարթնոցի հին շենքը, դեռ պարզ չէ, օդանավակայանից ասում են, թե այն նախնորոգվելու է, հետո ըստ ամենայնի կօգտագործվի համաժողովների, գրասենյակային ծառայությունների համար կամ էլ հյուրանոց կդառնա։ Սիրանուշ Մուրադյան, Հակոբ Սարգսյան, Առաջին լրատվական։ Աշունն այս տարի կարծես թե շուտ է զիջում դիրքերը, արդեն իսկ ձյան տեսքով տեղումներ են սկսվել Տավուշում, Լոռիում, Սյունիում, Գեղարքունիքում ու Արցախում։ Երեկոյան Սիսիան-Երևան ավտոճանապարհի 13-րդ կիլոմետրում ձյան ու ձնաբքի պատճառով խցանման մեջ է հայտնվել 54 մեքենա։ Տեղումներն արդեն դադարել են, հիմա ճանապարհների մաքրման աշխատանքներ են տարվում։ Հանրապետությունում այս պահին փակ ճանապարհներ չկան, մեր կասառույցը Սելիմի Լեռնանցքում եւ Սիսիան-Գորիս ճանապարհի Զանգեր կոչվող հատվածում։ Ձմռան նախապատրաստական աշխատանքների հետ կապված քաղաքապետարանում կայացած խորհրդակցության ժամանակ նշվել է, որ Սանմաքրման մայրաքաղաքային ձեռնարկությունների գերակշիռ մասը պատրաստ է եղանակային փոփոխություններին, ձեռք է բերվել 625 տոննա աղ, 1467 խորանարդ մետր ավազ, 274 միավոր մեքենա մեխանիզմ վերազինվել եւ պատրաստ է շահագործման։ Կատարվել են վարչական շրջանների տարեկան բյուջեով եւ ծրագրերով նախատեսված բազմաբնակարան շենքերի թեք եւ հարթ տանիքների շքամուտքերի նորոգման աշխատանքները։ Գույքագրվել են այն ենթակառուցվածքները, որոնք կարող են խնդիրներ առաջացնել ձմռան պայմաններում եւ որոնք լրացուցիչ ֆինանսավորում են պահանջում։ Քաղաքապետի պաշտոնակատար Տարոն Մարկարյանը նշել է, որ քաղաքապետարանը պատրաստ է աջակցել այդ հարցերում, միևնույն ժամանակ նշելով, որ այդ աշխատանքներում ակտիվորեն պետք է ներգրավվել համատիրություններին։ Պետք է հետևողական լինել համատիրությունների աշխատանքների եւ հավաքագրված գումարների նպատակային օգտագործման հարցում, ասել է Տարոն Մարկարյանը, ավելացնելով, որ քաղաքապետարանը պետք է աջակցի համատիրությունների կայացմանը, որպեսի բնակիչների շատ խնդիրներ լուծվեն հենց այդ կառույցների միջոցով։ Տարեթքը շարունակում է լարվածության մեջ պահել Եվրոպայի հարավային շրջանների բնակիչներին, Իսպանիան, Իտալիան եւ Ֆրանսիան հորդառատ անձրևների եւ ուժեղ քամուճ իրաններում են։ Ջրի տակ են հայտնվել հազարավոր հեկտարներ, բնակերի տարածքներ ու ճանապարհներ, տուժել է 20 մարդ։ Ֆրանսիայում տարեթքը խլել է 3 մարդու կյանք, անձրևների պատճառով հովարային անջատումներ են երկրի ամբողջ տարածքում։ Հոսանքազրկվել է 8000 ընտանիք, հազարավոր մարդկանց տարհանում են, որոշ շրջաններում հայտարարվել է վտանգի նախավերջին նարնջագույն աստիճանը։ Իտալիայում հիմնական հարվածը հասցվել է Պիեմոնտին եւ Վենետիկին, ջրի մակարդակը Պոգետում առավելագույն ցուցանիշին մոտ է, եթե անձրևները չդադարեն, ջուրը կողողի տասնյակ բնակավայրեր։ Վերջին երկու շաբաթվա ընթացքում միայն Իտալիայում զոհվել է 20 մարդ, իսկ հարևան Իսպանիայում փոթորկի նախազգուշացում է։ Մադրիդում ձյուն է տեղում, ընդհանուր պատկերը սակայն նույնն է, ինչ Իտալիայում ու Ֆրանսիայում՝ անձրևներ, վարարած գետեր, փոթորիկ եւ արմատախիլ եղած ծառեր։ Վատ տեսանելիության պատճառով տրանսպորտի երթևեկությունը գրեթե ամբողջությամբ դադարեցվել է։ Ով է գլխավորելու Հունաստանն այս ճգնաժամային փուլում, անցումային կառավարության անդամների ու վարչապետի թեկնածության շուրջ քննարկումները դեռ շարունակվում են։ Երկրի խոշոր քաղաքական ուժերի ղեկավարները համաձայնել են անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Վարչապետ Պապանդրեյուի հեռանալուց հետո ձևավորված կոալիցիոն նոր կառավարությունը կաշխատի մոտ 3 ամիս։ Խորհրդարանական ընտրությունները կկայանան փետրվարի 19-ին։ Նոր վարչապետի հիմնական խնդիրն է հավանության արժանացնել Հունաստանին հատկացվելիք եվրոպական օգնության ծրագիրը։ Ֆինանսական աջակցությունը տրամադրելու Բրյուսելի հիմնական նախապայմանը հստակ քաղաքական իրավիճակն է։ Նոր թեժկետ է հայտնվել մեր ցավոր արևելքում, որ կարող է վերաճել տարածաշրջանային հրդեհի։ Արևմուտքի հիմնական գլխացավանքը դարձել է նաև արևելքի գլխավոր խնդիրը։ Իրանի հաջողությունները միջուկային ոլորտում ՄԱԳԱՏԵ-ի նոր զեկույցի հիմնական թեման են։ Պտտվող լուրերի համաձայն արդեն շուտով ռուս մասնագետի օգնությամբ Իրանը կտիրանա միջուկային զենքին։ ՄԱԳԱՏԵ-ի նոր զեկույցն ըստ մասնագետների կայծակի հարվածի տպավորություն կթողնի։ Իսրայելն արդեն հայտարարել է, որ քննարկում է Իրանի միջուկային խնդրի ռազմական լուծման հնարավորությունը։ Կա ինչ-որ բան, որ ստիպում է մեզ ընտրել խնդրի լուծման ուժային տարբերակը։ Կարծում եմ, որ այո, հատուկ ծառայությունները կանխազգուշացնում են, որ ժամանակը գնում է։
Բանակցություններ, թե կանխարգելի չարված որոշումը դեռ կայացված չէ, քննարկումներն Իսրայելի նախարարների կաբինետում ըստ Շիմոն Պերեսի շարունակվում են։ Ուժայիններն ի դեպ դեմ են Իրանի դեմ հարձակման։ Վերլուծաբանները պնդում են, ամեն ինչ կախված է ՄԱԳԱՏԵ-ին նոր զեկույցից։ Իրանը հասցրել է հերքել, դեռևս չէր հրապարակված, բայց արդեն մեծ աղմուկ հանած փաստաթուղթը։ Բրիտանական պարբերականները պնդում են, Իրանի կանխարգելիչ հայտարարությունը վկայում է, որ ՄԱԳԱՏԵ-ի զեկույցը պարունակում է իրական փաստեր։ Մամուլ արտահոսած լուրերի համաձայն, Թեհրանը չափազանց մոտ է միջուկային զենքի և այդ գործում ըստ Վաշինգտոն Փոստի իրանցի մասնագետներին աջակցել է ռուս գիտնական Դանիլենկոն, որը նախորդ դարի 90-ականներից աշխատել Իրանի ֆիզիկայի հետազոտությունների կենտրոնում։ Զեկույցի հրապարակումը հավասարաձոր կլինի ռումբի պայթյունի և լուրջ քաղաքական ու դիվանագիտական հետևանքներ կունենա, պնդում են ատոմային էներգիայի միջազգային գործակալությունում։ Թերևս առաջին արձագանքն էլ դիվանագիտությունից հրաժարվելու Իսրայելի որոշումն է։ Ռուսաստանի արտգործնախարարությունը կտրականապես դեմ է ռազմական հարձակմանը։ Մեր դիրքորոշումը հայտնի է, դա կոպիտ սխալ կլիներ։ Իրանական միջուկային խնդրի ռազմական լուծում գոյություն չունի։ Իրանը շարունակում է պնդել, որ միջուկային տեխնոլոգիաներով զբաղվում է զուտ խաղաղ նպատակներով։ Ալ-Ակբար եգիպտական թերթի հետ զրույցում Ահմադինեջադը հայտնել է, որ Միացյալ Նահանգներն ու Իսրայելը փորձում են աշխարհը միավորել Իրանի դեմ, և որ այդ ծրագիրը մշակվել է դեռ Բուշի օրոք։ Դեպ Քուվեյթի թերթերից մեկն էլ, վկայողելով Միացյալ Նահանգների ազգային անվտանգության ծառայությանը, գրում է, որ Իրանը գաղտնի համաձայնությանը եկել Սիրիայի հետ Թուրքիային հակահարված հասցնելու հարցում, եթե այդ երկու երկրներից մեկը ենթարկվի հարձակման։ Ըստ թերթի, Դամասկոսի և Թեհրանի համատեղ ծրագրում 6 կետ կա, համաձայն որոնց առաջին հարվածը կհասցվի Թուրքիայի տարածքում գտնվող ամերիկյան ռազմաբազաներին, Համասի և Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի մարտիկներին, ըստ գաղտնի փաստաթղթի, կաջակցեն գրոհայինների խմբեր Յեմենից, Սոմալիից, Բահրենից և Քաթարից, հավանական թիրախներից հաջորդն էլ կլինի Իսրայելը։ Արմինե Պապյան, Առաջին լրատվական։ Ռուսաստանում նշել են 1941 թվականի պատմական զորահանդեսի 70-ամյակը նոյեմբերի 7-ին, երբ հակառակորդը Մոսկվայից մի քանի տասնյակ կիլոմետրի վրա էր, սովետական բանակի զինվորներն ու աշխարհազորայինները հենց Կարմիր հրապարակից մեկնում էին ռազմաճակատ։ 70 տարի անց արդեն Ռուսաստանի զինվորները դարձյալ Կարմիր հրապարակում են։ Թատերական ներկայացմանը հաջորդել է հանդիսավոր շքերթը, ռազմական ուսումնարանների հարյուրավոր սաներ, մոսկովյան կայազորի զինվորներ։ Ի դեպ, նրանց մեծ մասը 1941 թվականի զինվորական հանդերձ ցանկով էր։ Այսօրվա հանդիսության գլխավոր հերոսները վետերաններն էին։ Զորահանդեսին ներկա են նաև նրանք, ովքեր 70 տարի առաջ զենքը ձեռքին անցել էին հրապարակով։ Վահե Գաբրիելյանը ներկայացնում է նոր գիրքը։ Արցախ կոչվող այս գիրքը ներկայացնում է Ղարաբաղյան բնությունը, տեսարժան վայրերն ու ժողովրդին։ Մեկ տարվա ընթացքում դիվանագետը մի քանի անգամ այցելել է Արցախ տարբեր եղանակներին, լուսանկարել, քարտեզներ հավաքել ու պատմական փաստեր գրառել։ Նման գիրք գրելու գաղափարը ծնվել էր դեռ դեսպան աշխատելու տարիներին, երբ բազմիցս պատմելով Արցախի մասին ձեռքի տակ չի ունեցել պատշաճ գրականություն, որով կարողանար փաստեր ներկայացնելիս ամբողջական պատկերներով ներկայացնել Արցախ աշխարհը։ Տարբեր բաներ փորձել եմ համատեղել մի գրքի մեջ, կամուրջներ, ամրոցներ, արցախյան ճարտարապետության դպրոցը, հայկական գորգարվեստ, մանրանկարչություն, թանգարաններ, հուշահամալիրներ, քաղաքներ, գյուղեր, չգիտեմ, դրոշմանիչներ, բոլորը միտեղ և անգլերեն, և նպատակային էր, որ նկարին նայելով մարդկանց մեջ հետաքրքրություն առաջանա, և պատմության մասը եմ տվել, և քարտեզներ եմ տվել, կարծես թե ինչ-որ մի համապարփակ բանի հայտ եմ ներկայացրել։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում կիրակնորյա հայրապետական Սուրբ Պատարագի ընթացքում տեղի է ունեցել եպիսկոպոսական ձեռնադրություն։ Ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ եպիսկոպոսական ձեռնադրություն և օծում են ստացել հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու կենտրոնական Եվրոպայի և Շվեդիայի հայրապետական պատվիրակ Հայկազում ծայրագույն վարդապետ Նաջարյանը, Մեծ Բրիտանիայի հայոց թեմի առաջնորդ Վահան ծայրագույն վարդապետ Հովանիսյանը, Ռումինիայի հայոց թեմի առաջնորդ Տաթև վարդապետ Հակոբյանը, Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ Գևորգ վարդապետ Սարոյանը, Մայրաթորի վարչատնտեսական բաժնի տնօրեն Մուշեղ վարդապետ Բաբայանը և Մայրաթորի լուսարարապետ Հովնան վարդապետ Հակոբյանը։ Շաբաթ երեկոյան ժամերգությունից առաջ մայր տաճարում կատարվեց ընծայացուների ուխտադրության կարգը, հայր սուրբերը երթմնագրեր ստորագրեցին հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցուն և Մայրաթոր Սուրբ Էջմիածնին հավատարմության իրենց ուխտը կատարելով։ Ձեռնադրությունից հետո ամենայն հայոց կաթողիկոսն իր պատգամը հղեց նորաոց եպիսկոպոսներին և ներկա հավատավոր ժողովրդին, նշելով, որ հայոց եկեղեցին
գործերասպանության ու խորհրդային եկեղեցավարտության տարիներին կորցրել է բազում եկեղեցականներ, այսօր զորանում է եպիսկոպոսաց դասով նոր սպասավորներով, ովքեր անձնվեր առաքելության են կոչվում հանուն հայ ժողովրդի հոգևոր մխիթարության, հայոց ազգային եկեղեցական անդաստանի պայծառության։ Եկեղեցի պետականություն գաղափարախոսության առնչվող հարցեր են քննարկում նոյեմբերի 6-ից 8-ը ծաղկաձորում անցկացվող ազգ պետություն հայրենիք պետականության գաղափար խորագրով երիտասարդ պատմաբանների միջազգային գիտաժողովում։ Համախմբել ազգային ներուժն ու սերտ կապեր հաստատել միջազգային տարբեր գիտական կենտրոնների հետ հայագիտության ոլորտում գործող երիտասարդ գիտնականներին նման հնարավորություն է ընձեռել Հայաստանի երիտասարդական հիմնադրամը։ Գիտաժողովին մասնակցելու համար Հայաստան են ժամանել երիտասարդ գիտնականներ Միացյալ Նահանգներից, Բուլղարիայից, Իսպանիայից, Լեհաստանից, Մոլդովայից ու Ռուսաստանից։ Մարզահամերգային համալիրում այսօր հայտնի դարձան լավագույն ապրանքանիշները։ Հայաստան, Արցախ, Սփյուռք և սոցիոմետր կազմակերպությունները սոցիալական հարցումներից հետո պարզել են սպառողների համակրանքին արժանացած ավելի քան 40 ապրանքատեսակներ։ Ապրանքանիշների ընտրությունը կատարվել է բացառապես սոցիոլոգիական հարցումների արդյունքում։ Առաջին անգամ Հայաստանում սոցիոլոգիական հարցումների հիման վրա ազգի վստահությունը շահած ընկերությունները արժանանում են մեծագույն պատվի։ Գյուղատնտեսական տարին ավարտվում է, մարզերում ամփոփում են բերքատվության արդյունքները։ Սիսիանի Շաքի համայնքում վերջին 2 տասնյակում առաջին անգամ ցորենի նորմալ բերք են ստացել։ Այստեղ ընդհանրապես վստահ են, որ մատչելի պարարտանյութի և գյուղտեխնիկայի առկայության դեպքում գյուղացին չի էլ մտածի գյուղից հեռանալու մասին։ Հողի մշակը հողից հեռանում է միայն այլ ընտրանք չունենալու դեպքում։ Աշխատող կապրի։ Սիսիանի տարածաշրջանի Շաքի համայնքի բնակիչ 84-ամյա Պարքև Նիկողոսյանը ողջ կյանքում աշխատել է։ Այս տարիքում էլ իր ձեռքով է վարում տնամերցողամասը, զբաղվում մեղվապահությամբ։ Հարսը Անուշ Դավթյանը շտապում է մառանները ցույց տալ։ Իսկ մանր ձավարը տարին առատ է եղել ձմռանը սեղանը լիքն է լինելու։ Բարեբեր տարի էր, ամեն ինչն էլ առատելով։ Նույնիսկ այնքան պամիդոր, որ Սիսիանի պայմաններում ասեմ ցուրտը տանում, այս իմիջ, այս sense լրիվ ինչքան եմ բաժանել, նույնիսկ կանաչ բիբար, կարմիր բիբար եմ ծախել։ Պարքև պապա ափսոսում է միայն, որ աշնանացան չեն կարողացել կատարել, ծախսերի մեջ դժվարացել են տեղավորվել։ Ասում է, եթե վառելանյութն էժան լինի, քչերը կհրաժարվեն իրենց հողը մշակելուց։ Գյուղացին հողի հետ շատ սեր է, բայց վառելանյութ չունի, վարող տրակտոր չունի, մարդկա հնարավորություն ունեցելա մի բուրցորեն կսելա հողը, մարդելկա մոտ էլ չի գնացի, ի վիճակի չի։ Այդուհանդերձ շաքեցիներն այս տարի հասցրել են 230 հեկտար աշնանացան իրականացնել։ Երաշտային գոտում գտնվող այս համայնքի համար սա վատ ցուցանիշ չէ, նշում է գյուղապետը։ Հողագործներին ոգևորել է նաև անցնող բարենպաստ գյուղատնտեսական տարին։ Վերջին 10-20 տարում այսպես հաջող հեկտարի չի եղել, հեկտարի բերքատվությունը կազմեց 22 ցեններ, գարուն 18, այս տարի միշտ հարմար գնով ժողովրդ ազոտական պարարտանյութ էր բերեց, էլ նպաստեց ծորենի բերքատվության բարձրացմանը։ Հաջորդ տարվա բերքից գյուղացիներն ավելի մեծ ակնկալիք ունեն։ Այս տարի Շաքիին էլ բաժին հասավ հացահատիկի էլիտային և առաջին վերարտադրության սերմացու, համապատասխանաբար 4.5 տոննա։ 20-30 հեկտար ծանվելա, հաջորդ տարին համար երկամբորկյով կբավարարյալ։ Շաքին 1300 հեկտար վարելահող ունի, որից յուրաքանչյուր տարի մշակվում է մոտ 800-ը։ Անմշակ են մնում հիմնականում հեռավոր թեքությունների վրա գտնվող քարքարոտ հողակտորները։ Գյուղում այժմ ցրտահերկի վերջին աշխատանքներն են իրականացվում, ասել է, թե հողը նախապատրաստվում է գարնանացանին։ Մեխանիզատոր մասնագիտությամբ ագրոնոմ Վաչիկ Նիկողոսյանը նկատել է, աստիճանաբար վերականգնվում է գյուղատնտեսության վարման կուլտուրան։ Մարդիկ հասկացել են, որ ագրոտեխնիկական կանոնների պահպանումը առատ բերք ստանալու ամենամեծ երաշխիքն է։ Յուրաքանչյուր ագրոտեխնիկական կանոններ արդեն ոնց որ պարտադրի լինի յուրաքանչյուրի համար՝ վար, ցանք, հարթեցում, կուլտիվացիա։ Վաչիկ Նիկողոսյանը տարեկան մոտ 60 հեկտար վարելահող է մշակում, սեփական, վարձակալած, թե գյուղացիներից փող առած։ Ասում է, վատ հող չկա, լավ մշակին հողը միշտ էլ վարձահատույց է լինում։ Աննա Ավետիսյան, Մամվել Հովսեփյան, Առաջին լրատվական։ Շունն ու կատուն 120 տարեկանը, խոսքը Թումանյանի անմահ ստեղծագործության մասին է։ Հենց այս հերոսների միշտ արդիական կերպարներն էլ հեքիաթների աշխարհ են տեղափոխել իջևանցի փոքրիկներին։ Մշակույթի նախարարության նախաձեռնությամբ թումանյանական հեքիաթները մինչև գարուն կշրջեն Տավուշի մարզի գրեթե բոլոր համայնքներով։
Երեխաները շտապում էին հեքիաթին ընդառաջ, հեքիաթին հյուր, այսպես է կոչվում մշակույթի նախարարության աջակցությամբ Խալթ հասարակական բարեգործական կազմակերպության նախաձեռնությամբ Տավուշի մարզում մեկնարկած մարզային թատերական ծրագիրը, որի բացումը կայացավ մարզկենտրոնի մշակույթի տանը։ Այդ օրը իջևանցի մոտ 1000 դպրոցահասակ երեխաների, նաև ավելի փոքրերին հեքիաթի աշխարհ հրավիրեցին Երևանի տարբեր թատերախմբերից երիտասարդ դերասանները, ներկայացնելով Շունն ու Կատուն, Քևչի Հասանը և Ոսկե Ձկնիկը հեքիաթները մեկ կոմպոզիցիայում, առանցքում Հովհաննես Թումանյանի Շուննու Կատուն անմահ հեքիաթ բալլադն էր, որի հոբելյանական 125-ամյակին էլ նվիրվել էր ծրագիրը։ 7-րդ դասարանցի Մհեր Առաքելյանը խոստովանում է, որ երբևէ չի եղել Երևանի որևէ թատրոնում, իջևանում էլ չի հիշում վերջին անգամ ինչ ներկայացում է դիտել, բայց թատրոնի դերի իր ընկալումն ունի։ Ոչ միայն ուրականում, այլև կրթվածություն ենք ստանում։ Տարոն Ալավերդյանը սիրում է թատրոնը, բայց ոչ մի անգամ թատրոնում չի եղել։ Շատ գոհ եմ, որ այսպիսի միջոցառումներ են կազմակերպում, որպեսզի երեխաները տեսնեն այսպիսի հեքիաթներ և իմանան, թե ովքեր են եղել մեր հայ հեքիաթագիրները։ Ծնողների և ուսուցիչների համոզմամբ թատրոնի հետ անմիջական շփման հնարավորությունից զրկված շատ երեխաների համար այսպիսի նախաձեռնությունը հատկանշվում է մի քանի առումով։ Նման միջոցառումները նպաստում են երեխաների և մշակութային դաստիարակությանը և ընդհանրապես մարդկային արժանիքների դաստիարակությանը և շփմանը մեծերի ստեղծագործությունների հետ։ Ծրագրի իրականացմանը աջակցում են նաև մարզային և տեղական իշխանությունները, իսկ Տավուշի մարզի ընտրությունը պատահական չէր։ Մեր երեխաները հեչ մեղավոր չեն, որ ծնվել են այս ամանամեծ համայնքները, ամեն ինչ անում ենք, որ մշակույթի մոտ լինի։ Հեքիաթը հյուր կլինի մարզում նոյեմբերից մինչև մարտ բոլոր քաղաքների և գյուղերի մոտ 5000 երեխաներին։ Գայանե Թամամյան, Մարտիկ Ճաղարյան, առաջին լրատվական։ Նոյեմբերի 7-ը համարվում է մեր երկրում գինու ազգային տոն։ Այն հրճակվել է մի քանի տարի առաջ, սակայն որևէ կերպ մինչև օրս չի նշվել։ Հայաստանի գինեգործների միության նախագահի խոսքով մինչև տնտեսական ճգնաժամը խաղողի 95-97% գնում էր կոնյակի արտադրությանը, իսկ գինու արտադրության համար սպառվում էր միայն 2-3%։ Ավագ Հարությունյանը կարծում է, որ ճգնաժամից հետո կոնյակագործները լծվել են նաև գինու արտադրությանը, քանի որ հենց ճգնաժամի տարիներին հայկական գինու պահանջարկն աճեց 65%։ Այս տարի առաջին անգամ խաղողի մթերման շուկայում իրական մրցակցություն է եղել և այն մթերվել է բավական բարձր գներով։ Ինչ վերաբերում է գինու ազգային տոնը կազմակերպելուն, ավագ Հարությունյանը նշել է, որ մի քանի անգամ դիմել է տարբեր կառույցների, սակայն այդպես էլ պատասխան չի ստացել։ Ես առաջարկում եմ այսպես, որ եւ գործարանների իմիջիայլոց համաձայն են, ուղղակի օրը մենք ուզում ենք ճշտել, որ այդ օրը լինի գինու հյուրասիրության օր քաղաքի փողոցներում կամ լոկալ միտը քաղաքում։ Եկող տարի, եթե դուք ինձ օգնեք, բոլորս միասին կփորձենք այս օրը, նոյեմբերի 7-ին, անել գինու տոն։ Գինն ու գինին՝ տղամարդու հավերժական թուլություններ։ Այսօր նաև տղամարդկանց միջազգային օրն է։ Մարդկության ուժեղ կեսն անշուշտ չէր զգա իր ուժի զորությունը, եթե այդ մասին նրան պարբերաբար չհիշեցներ հակառակ կեսը, որնի դեպ տղամարդուն կարող է գինուց ոչ պակաս խելքը հանանել։ Բայց այսօր մեծարում ենք բացառապես տղամարդկանց, խոսում միայն առավելությունների մասին և ոչ մի ակնարկ ուժեղ սեռի թույլ կողմերի մասին։ Շնորհավոր տղամարդկանց միջազգային օրը։ Բոլոր նրանք, ովքեր կարծում են, թե տղամարդկանց պետք է շնորհավորել միայն հունվարի 28-ին հայկական բանակի ստեղծման օրը կամ նույնիսկ փետրվարի 23-ին, ապա չարաչար սխալվում են։ Տղամարդիկ տարվա մեջ իրենց օրը նշելու մի քանի հնարավորություն ունեն, և նոյեմբերի 7-ը հենց այդ օրն է։ Շատ ուրախ եմ, որ վերջապես կարողանանք նշել նաև տղամարդկանց տոնը, շնորհավորել իրենց, որովհետև կանայք մի քիչ արդար չի ստացվում, մեկ ամսյակ են ունենում նշելու, իսկ տղամարդիկ կարծես թե դա միայն բանակի օրվա կապակցությամբ իրենց շնորհավորում ենք և ընդամենը, ոչ որ այսօրը թող իրոք լինի իրենց տոնը։ Եթե մարտի 8-ին նշվում է կանանց համաշխարհային օրը, Հայաստանում այն էլ մեկ ամիս, ապա տղամարդկանց համաշխարհային օրը նշվում է նոյեմբեր ամսվա առաջին շաբաթվա 1 օր։ ԽՍՀՄ առաջին և վերջին նախագահ Միխայել Գորբաչովը պատմության գիրկն է անցել ոչ միայն պերեստրոյկայով, այլև որպես տղամարդկանց համաշխարհային օրվա հիմնադիր։ Հենց նրա նախաձեռնությամբ էլ ՄԱԿ-ը որոշեց տարվա 1 օրն էլ տղամարդկանց հիշել։ Տղամարդը պետք է լինի շատ ուժեղ, ուժեղ ոչ թե մկաններով, այլ իր կամքով, ընտանիք պահելով, կնոջը նվիրվելով, սիրելով, լավ երեխաներ դաստիարակելով, լավ օրինակ ծառայելով իր զավակներին։ Տղամարդը պետք է լինի կնոջ կողքին, որ կինը միշտ իր կողքը տղամարդ է կանգնած։
թեև տղամարդու ուժի եւ առնականության խորհրդանիշն է, որի կողքին գեղեցիկ սեռը կզգայինեն պաշտպանված եւ ապահով, կինը սակայն չպետք է մոռանա իր առաքելությունը, մշտապես վերաբերվել նրան սիրով եւ փաղաքշանքով։ Վերջի վերջո, ինչպես հայտնի է, տղամարդը կամակոր երեխա է, որին պետք է ցուցաբերել հատուկ ուշադրություն։ Մենք իրենց տեսնում ենք որպես հենարան, բայց միևնույն է, տղամարդը շատ ավելի կարծում եմ նուրբ հոգի ունի, քան կինը։ Տղամարդը շատ ավելի միամտություն ունի, նույնիսկ երեխային հատուկ, քան կինը։ Կանայք ունեն իրենց պատկերացումները իսկական տղամարդու մասին, առնական, ուժեղ եւ հուսալի լինելուց բացի տղամարդը ստիպված է համապատասխանել ժամանակակից կնոջ պահանջներին։ Ամենակարևորը տղամարդը պետք է լինի արդար, ինձ համար, ունենա իր սիրած աշխատանքը, գնահատի եւ հասկանա ինչ է կինը, երևի ամենակարևորը սիրի իր ընտանիքը։ Պետք է լինի խելացի, պետք է լինի հերատես, պետք է լինի նաև բարի, պետք է լինի հանդուրժող, պետք է լինի համբերատար, եւ ամենակարևորներից է նաև արագ կողնորոշվող։ Տղամարդն էլ ինչպես կինը ունի իր պահանջները, մշտապես արթուկված հագուստը եւ համով ճաշացանկը բավարար չեն, կանայք էլ պետք է բազմապատկեն ջանքերը ուժեղ սեռին գոհացնելու համար։ Կինը ի վերջո տղամարդու մատորն է, շարժիչն է, որը շարժում է տղամարդուն, իսկ առանց շարժիչի տեղում է մնում տղամարդը։ Կինը կարող է տղամարդուն սարկել ջնջոց և կարող է բարձրացնել սարկել թագավոր։ Աստվածաշնչյան ճշմարտությունն էլ թե իբր կինը առաջացել է տղամարդու կողից և միշտ պետք է նրան աջակցի ու օգնի, իրական կյանքում համապատասխանում է իրականությանը։ Ով էլ ու մի հրաժարվի և երես թեքի, միևնույն է, այս հարցում ճշմարտությունը մեկն է։ Տղամարդը և կինը միմյանց լրացնում են, միայն միասին են կազմում մարդկային ներդաշնակությունն ու հասնում երջանկության, և առանց մեկը մյուսի ապրել չեն կարող։ Կինը գոյության հանճարն է դրանք միած, առանց կնոջ շատ դժվար է։ Առանց կնոջ ոչ մի բան գեղեցիկ չի, այդ կինն է, որ իր ներկայությամբ, իր շուքով, իր կանացությամբ, իր գեղեցկությամբ, իր մայրությամբ գեղեցկացնում իր կյանքը։ Եվ վերջում կանանց բարեմաղթանքները օրվա հերոսներին։ Տղամարդկանց ես կմաղթեի առաջին հերթին, որպեսզի նրանք կարողանային ապահովեն իրենց ընտանիքները, լինեին առողջ, լինեին սիրված և միշտ կարողանային գտնվել այդպիսի միջավայրում, որ նրանց բարի լիցքեր կհաղորդեր։ Թող կանանց կողքից միշտ անպակաս լինեն։ Սիրեք և գնահատեք մեզ կանանց։ Ես ձեզ շատ սիրում եմ, շնորհավորում եմ։ Տղամարդկանց համաշխարհային օրը տղամարդկանց մաղթում ենք լինել ուժեղ և առնական, և որ իրենց անճարակությունը դրսևորվի միայն ֆիլմերում և միշտ լինեն թույլ և գեղեցիկ սեռի կողքին, քանի որ հենց մեր կողքին են նրանք ուժեղ և առնական։ Զարուհի Ռշտունի, Էդգար Դավթյան, Առաջին լրատվական։ Իսկ աշխարհն ընտրում է գեղեցիկ սեռի ամենագեղեցիկին, Վանքի մանկատան նախկին սանը հրճակվել է գեղեցկության նոր թագուհի։ Միս աշխարհ տիտխոսին արժանացել է 22-ամյա վենեսուելացի Իվիան Սարկոսը։ Իդեպ սա Վենեսուելայի արդեն 6-րդ թագն է։ Նոր թագուհու կյանքը հիշեցնում է լատինաամերիկյան սերիալ։ Խուլ ապրող գյուղում ապրող բազմազավակ ընտանիք 8 տարեկանում ծնողներին կորցրած երեխա, որ իր 11 քույր ու եղբայրների հետ հայտնվում է մանկատանը։ Ապագա գեղեցկուհին միանձնուհի դառնալու լուրջ ցանկություն ուներ։ Նախքան գեղեցկության մրցույթին մասնակցելը, Սարկոսը հիմնել էր բարեգործական մի հիմնադրամ։ Միս աշխարհ հեղինակավոր մրցանակի համար եզրափակիչում պայքարում էր 113 աղջիկ։ Սա այս թողարկման վերջին լուրն էր, ցտեսություն և հաճելի օր։